Կիպրոսի Հանրապետության ներկայացուցիչների պալատի հարգարժան նախագահ։ Շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի և բարի ցանկությունների համար։ Պարոն նախագահ, ինչպես ձեր խոսքում իրավացիորեն նշեցիք, մեր եղբայրական ժողովուրդների պայքարը ընդհանուր է։ Այո, ընդհանուր է, քանի որ պատմական անարդարությունն է մեզ ստիպել ընդվզել նույն չարիքի դեմ։ Ընդհանուր է, քանի որ քաղաքակրթական նույն արժեքներ կրողն ենք մենք։ Մեր երկու եղբայր ժողովուրդները պետք է ուսուսիտված հաղթահարեն դժվարությունները, և մենք պարտավոր ենք միջպետական, միջխորհրդանական, քաղաքական և տնտեսական բոլոր ձևաչափերը օգտագործել համամարտկային արժեքները պաշտպանելու համար։ Ես հավատում եմ մեր երկրների վաղվա օրվան։ Պարոն նախագահ, մեկ անգամ ևս շնորհակալ եմ ձեր անկեղծ ու ջերմ խոսքերի համար։ Շնորհակալություն։ Ծափահարություններով ճանապարհենք մեր կիպրացի եղբայրների երկուերին, Ευχαριστώ πάρα πολύ. Հիմա շարունակում ենք, տոնական տրամադրությունը շարունակվում է։